Բարև ձեզ։ Տեսագրման այս պահին Սպիտակ հալաթավորները բողոքի ակցիային իրականացնում գլխավոր դատախազության դիմաց ի պաշտպանություն իրենց ավագործընկեր Իզմիրլյան բժշկական կենտրոնի ղեկավար պրոֆեսոր Արմեն Չարչյանի։ Հիշեցնենք, որ արտահերտ ընտրություններից անմիջապես առաջ ձայնագրություն հրապարակվեց, որի համաձայն պարոն Չարչյան իր ղեկավարած հիվանդանոցի բուժ աշխատողներին խնդրում նաև պահանջում էր գնալ ընտրություններին, բայց չընտրել գործող իշխանություններին։ Արմեն Չարչյանն այսօր կալանավորված է, և նրա այդ հորդոր պահանջը ըստ մեղադրանքի ճնշում է բուժ աշխատողների ազատ կամ արտահայտման վրա։ Այս և այլ խնդիրների մասին այսօր ամեկբլյուսի տաղավարում կզրուցեմ Սպիտակ հալաթավոր, ինչպես նաև մեր գործընկեր Վահե Տերմինասյանի հետ։ Բարև ձեզ։ Բուժ աշխատողները կարծեք թե այսօր երկընտրանքի առաջ են կանգնած պաշտպանել Արմեն Չարչյանին, թե ոչ։ Դուք որ տեսակետի կողմնակիցն եք, նա խախտում է գործադրել, նա ճանաչված բժիշկ է, պրոֆեսոր, ինչպես նաև կյանքեր է փրկել, որն է ձեր դեպքում առաջնայինը։ Իրականում ես Արմեն Չարչյանին նշել եմ միշտ, որ ճանաչում եմ իմ փոքր տարիքից, մանկական տարիքից, խիստ մեծ հարգանքով եմ վերաբերում և հույս ունեմ, որ ամեն ինչ շատ ավելի մեղմ ձևով կընթանա և կհանգուցալուծվի, անվերապահորեն կարծում եմ, որ մեզանից յուրաքանչյուրը հավասար է օրենքի առաջ և միաժամանակ շատ մեծ դեր եմ տալիս Արմեն Չարչյանին առողջապահության համակարգում այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Խնդիրը որն է։ Տեսեք, կարծիքը ինչպես հայտնի և սիրված ֆիլմում է ասվում, մուզիկան չզբաղվել պոլիտիկա, նման ճանաչված և կայացած իր աշխատանքի մեջ պրոֆեսորը չզբաղվել քաղաքականությամբ, նման մարդիկ փխրում են քաղաքականության, զգայուն են քաղաքականության նկատմամբ, մենք հիշենք միայն պարոն Չարչյանի օրինակը, Չերարա Բաբլոյանն էլ կար, կյանքեր են փրկել իրենց ոլորտում, բայց քաղաքականության մեջ շատ խոցելի են և շատ բաներում կարող է և չեն գիտակցում, չգիտակցված որոշ փաստաթղթեր են ստորագրում, ինչպես Բաբլոյանի դեպքում է կասկանցվում, ինչն է ճիշտը, ո՞րն է ճիշտը։ Ես ձեզ հետ համաձայն եմ, որ շատ հաճախ էմոցիաները, շատ հաճախ առաջին միտքը, որը որ մենք վերջի այո, քաղաքականությունը կեղտոտ բան է, շատ կեղտոտ բան է և շատ հաճախ այո, կարող ես ինչ-որ բաներ անել, սայտակումներ կարող են թույլ տալ մարդիկ, որոնք առավոտից գիշեր դրանով չեն զբաղված, մարդիկ, որոնք առավոտից գիշեր զբաղված են հիվանդներին բուժելու, այսինքն դու գիտես ճիշտը, սա է սխալ, սա է, դու գնում ես միշտ ուղիղ ճանապարով, այն որը որ դու համարում ես ճիշտ։ Քաղաքականության մեջ պետք է մի քիչ ավելի խորամանկ լինել երևի, թե որը որ երևի բժիշկներին այդքան էլ լավ չի հաջողվում։ Կարող է ինչ-որ պահի դուք էլ քաղաքականություն ունենք, գայթակղվեք, չդիմանաք։ Ես քաղաքականության մեջ կմտնեմ, թե ոչ, դա ցույց կտա ժամանակը, այս պահին ես ինձ տեսնում եմ միայն ու միայն որպես բժիշկ, որպես մտավորական մարդ և այո, երկրի նման վիճակում ես կարծում եմ, որ ես կարող եմ ընդամենը իմ կարծիքը հայտնել։ Տեսեք, այդ տեսագրության մեջ, որտեղ Չարչյանը հորդորում էր բժիշկներին գնալ ընտրության, բայց չընտրել գործող իշխանություններին, նա նաև ասում է, որ դա նաև մայրաթորի ցանկությունն է, այդմ նաև հոգևորական աշխարհն է ներքաշվել քաղաքականության մեջ, հա, մենք տեսնում ենք նախորդ 1-2 տարիներին, թե հոգևոր աշխարհի ներկայացուցիչները ինչպես են քննադատում իշխանություններին, քաղաքական խնդիրներ բարձրացնում, ճիշտ է դա ըստ ձեզ։ Պետք է այդպես լինի, հոգևոր աշխարհը պետք է ներքաշվի քաղաքականության մեջ, քաղաքական դասեր տա, թե գոնե այդ աշխարհը չպետք է լինի, որպես հասարակության պարզ ներկայացուցիչ։ Որպես պարզ ներկայացուցիչ ասեմ, որ ես մինչև հիմա էլ հանդիսանում, չնայած հիմնական իմ աշխատանքը դա Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնն է, բայց ես նաև հանդիսանում եմ Իզմիրլյան բժշկական կենտրոնում կոնսուլտանտ, ինձ համար դա հարազատ կոլեկտիվ է, բայց եւ միաժամանակ կարծում եմ, որ ես չէ, որ պետք է գնահատականներ տամ մայրաթորին։ Անկեղծ ասած, ես կարծում եմ, որ եկեղեցին պետք է լինի հեռու քաղաքականությունից, ինչպես եղել է, եւ չպետք է պաշտպանի այս համայն թևին, որովհետեւ էլի եմ կրկնում, քաղաքականությունը մաքուր չէ,
ոչ մի կողմից մաքուր չէ եւ չի կարող լինել մաքուր, իսկ եկեղեցին երևի թե նա այն կառույցն է, որը պետք է լինի մաքուր։ Պետք չի, որ եկեղեցին խառնվի նման գործերի մեջ։ Եկեղեցին պետք է մնա հոգևոր արժեքների սահմաններում։ Դա իմ կարծիքն է, ես էլ եմ ասում, ես չէ որ պետք է գնահատականներ տամ եկեղեցու գործունեության։ Այս թեմայի շրջանակներում մի հարց էլ ու անցնենք այլ խնդիրներին։ Տեսեք, այդ ձայնագրությունից հետո ձեր գործընկերներից մեկը, դուք լավ ճանաչում եք եւ եթերում եք եղել նաեւ նրա հետ, Հայկ Մանասյանը, Facebook-յան տիրույթում բավականին ակտիվ էր եւ բժշկական համայնքին վերաբերող շատ ցավոտ խնդիրներ բարձրացրեց, որ պետք չի, հորդորում են այս գործընկերներին տարբեր հաստատություններում աշխատող, որ պետք չի տուրք տալ ղեկավարների պարտադրանքներին, եւ ներկայացնում էր բժշկահաստատություններում գործող որոշակի կանոններ, որոնք միգուցե ինչ-որտեղ, ինչու միգուցե եւ իրապես ինչ-որտեղ ոտնահարում էին բժիշկների աշխատանքային իրավունքները։ Ինչ նման դրսևորումներ կան, դուք նույնպես ծանոթ եք նման դեպքերին, ըստ երևույթին լսել եք։ Տեսեք, ես էլ եմ ասում, ամեն մեկը թող ինչ ունի նրա համար կարողանա պատմի ասի, այն հիմնարկում, որտեղ որ ես եմ աշխատում, համենայն դեպս նման բան չկա, չնայած հիմնարկի հիմնադիրը երկու համահիմնադիրն են եղել, մեկը Հրանուշ Հակոբյանն է, և ես կարծում եմ ինձ ճանաչողները, իմ գրառումները, իմ տեսակետները, տեսնողները գիտեն, որ միշտ եղել եմ հակադարձ բևեռից, հակառակ բևեռից, և երբևէ նման բան չեմ տեսել, որ որևէ մեկը խառնվի կամ որևէ մեկը ինչ-որ ուղղություն դարտավել եւս պարտադրի։ Այլ բան, որ ժամանակի ես այո նաև աշխատել եմ պետական կառույցում, մուրցկաբանության ազգային կենտրոնում, եւ այո, այդ ամեն ինչը տեսել եմ։ Մենք բոլորս ապրել ենք 20-25 տարի, առնվազն 20 տարի մեր կյանքի եղել է բռնատիրական ռեժիմ, որի պարագայում այո, նույն առողջապահական համակարգը ահավոր պարզ ձևով օգտագործվում էր նախընտրական քարոզարշավների մեջ, կատարվում էին այդ բաց դռների օրերը, կլինիկական այցեր, պետպատվերի բաժանումների, դրա մասին չեմ ասել։ Իշխան արտագնա այցեր նաև։ Այո, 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 եւ այդ պետպատվեր պետության հաշվին։ Ես նույն ասենք հիմա այդ նույն մարդիկ, որոնք որ ուզում էին գային իշխանության, բարեբախտաբար չեկան։ Խնդրեմ, կարող եք ինչի՞ չեք անում, ինչի՞ չեք կազմակերպում։ Նույն ձեր թիմում կան այդ նույն ամեն ինչը կազմակերպողները ձեր մեջ էին։ Դուք կարող եք հիմա էլ կազմակերպել այդ բաց դռների օրերը, բժիշկներին վճարել, այն ինչ որ ժամանակին ուղակի ուժով անում եք։ Պետ պատվեր էիք պետության հաշվին բաժանում, ինչի՞։ Իսկ ինչի՞ չէ։ Իսկ հիմա դուք կարող եք այդ ամեն ինչը անել, սերտիֆիկատներ բաժանել, ձեր գրպանից դրա գումարը տալ։ Ինչ փող դուք հաստատ շատ ունեք, այն ինչ որ դե ինչ-ինչի չհարեցին, որովհետև այն ժամանակ դա անում էին ընդամենը իշխանական ռեսուրսով է պետության հաշվին, հիմա որ անեին, պետք է իրենց հաշվին անեն։ Իսկ պետությունը ի տարբերության դրա ներկայիս իշխանությունը նման բաներ չարեց։ Որևէ մեկը թող գա ասի, գիտեք ինչ, այ ինձ ընտրություններից առաջ տվեցին պետ պատվերի թուղթ, այս ինչ կամեն ինչ հիվանդանություն բուժվելու համար, դրա դիմաց ինձնից ձայն առնելու։ Ու գիտեք, երբ որ հիմա նման բաներ ասում են այն մարդիկ, գիտեք, ասում են իշխանական ռեսուրսը, իշխանական, լավ, դա ամոթ է պետք ունենալ ու հիշել, թե իշխանական ռեսուրսը ինչ էր իրենից ներկայացնում եւ ոնց էր դա օգտագործվում։ Եվ հիմա ասենք բերել ու խոսել իշխանական ռեսուրսի մասին, կարծում եմ առնվազն ամոթ է, եւ չգիտեմ, դա երևի իրեն կարող է թույլ տալ 18-20 տարեկան որևէ երիտասարդ, որը չի տեսել նախկինում ինչ էր կատարվում, բայց այն մարդիկ, որոնք որ ոչ միայն տեսել են, այլ անմիջական մասնակից են եղել, կարծում եմ, որ մի հատ մութ անկյուն պետք է գտնեն, նստեն այդ մութ անկյունում ու լռեն։ Իսկ այս ընտրությունը այնուամենայնիվ անցկացան, ձեր կարծիքով լուծեցին այն խնդիրը, որի համար որ պետք է անցկացվեին, լարվածությունը հասարակության մեջ, բևեռվածությունը լուծեց խնդիրը։ Իմ կարծիքով սա միջանկյալ խնդիր էր, միջանկյալ իրավիճակ էր, որը պետք է ունենա իր շարունակությունը։ Այսինքն, տեսեք, իշխանությունը կատարեց, ուզեց, հասավ նրան ինչ-որ ուզում էր, ստացավ իր քվեները եւ ամրապնդեց իր իշխանությունը առնվազն մի քանի տարով,
բայց կարծում եմ մեր երկրի համար տեղի ունեցավ մի շատ վատ բան, դա նաև որ իմ համենայն դեպս պնդմամբ հանցավոր ռեժիմը կարողացավ եւ մոռացության կարծես թե տրված քաղաքական ուժերը եւ քաղաքական գործիչները կարողացան վերականգնվել եւ հայտնվել այսօր ազգային ժողովում, այսինքն էլի մտնել խաղի մեջ։ Ես կարծում եմ, որ սա անվերապահորեն երկրի համար շատ վատ է։ Եվ ես ունեմ իմ տեսլականը, թե ինչ պետք է տեղի ունենա։ Ես կարծում եմ, որ այն ուժերը, որոնք այսօր պարլամենտում ներկայացված են որպես ընդդիմություն, այ նրանք պետք է որպես այդպեսին չլինեն։ Պետք է զարգացնել արտախորհրդարանական լուրջ ընդդիմություն, գրագետ, մաքուր, ամբասիր կենսագրություն ունեցող մարդկանցից, որը կոչվում է քաղաքացիական հասարակություն իրականում, որը պետք է իր վրա վերցնի անվերապահորեն քաղաքացիական հասարակությունը իր վրա պետք է վերցնի ընդդիմության դերը։ Տեսեք, դուք ասում եք սա միջանկյալը եւ որ նոր ընդդիմություն, արտախորհրդարանական ընդդիմությունը պետք է զարգանա, բայց խորհրդարան անցած նախկին իշխանությունները հայտարարում են, որ սա դեռ սկիզբն է իրանց իշխանության գալու, որ հաջորդ ընտրությունների ժամանակ իրենք ավելի շատ ձայներով են ներկա լինելու իշխանության մեջ։ Դե սա կախված է արդեն նրանից, թե մի քանի ֆակտորներից, առաջինը այ ինչպես իրենց կդերսավորեն արտախորհրդարանական ուժերը, երկրորդ ամենակարևորը իհարկե ինչպես իրենք կդերսավորի իշխանությունը։ Այսինքն, տեսեք, ինչու ձևավորվեց այս իշխանությունը, որովհետև մեզ դրել էին պարզ հասարակ եւ կարելի ասել պարզունակ ընտրության առաջ, կամ դու ընտրում ես Քոչարյան եւ նրա հետեւից եկող բազմաթիվ օլիգարխիկ քրեական քրեացին տարեր, կամ դու ընտրում ես պատերազմում պարտություն կրած եւ բազմաթիվ անհաջողություններ վերջիվերջո բերած իշխանությունը։ Հիմա ժամանակը չհերիքեց, ամեն ինչ զարգացավ շատ սրընթաց եւ երրորդ էս որպես այդպիսին ուժի հնարավորություն չստեղծվեց։ Այ հիմա պարտադիր կերպով պետք է ստեղծվի այդ երրորդ ուժը, եւ ես վստահ եմ, որ հաջորդ ընտրությունների ժամանակ դաշինքը, որը մտել է խորհրդարան, երկու հատ դաշինքները, որոնք մտել են այսօր խորհրդարան, Պատիվ ունեմ եւ Հայաստան դաշինքը, այո, լավ անուններ են, որոնք բացարձակ չեն համապատասխանում իրենց անվանմանը, դրա համար դժվարանում եմ անգամ անունները արտասանել։ Ես կարծում եմ, որ նրանք պետք է քաղաքական առումով բացարձակ մեկուսացված լինեմ։ Ես չեմ ասում նրանց հանդեպ կերպ արել ռեպրեսիաները։ Եթե դուք ինչու ենք այդ կուսակցություններին, եթե դուք այդպես եք դիտարկում այդ երկու դաշինքներին, Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան եւ ըստ էության Սերժ Սարգսյանի ազատության ներքո գտնվող պատիվ ունեմ դաշինքը։ Ինչու մենք ընտրեցինք, քիչ ձայն չտվեցինք, չէ՞, մոտ 26-27%։ Տեսեք, եկեք փորձենք վերլուծելով գնանք, հա, եթե մենք խոսում ենք Քոչարյանի մասին, այնտեղ մենք կարող ենք վերցնել օրինակի համար մոտավորապես 4% դաշնակցականների ստաբիլ ծայները, որը որ ունեն։ Հիմա մարդիկ կան, որ հավանում են, մարդիկ կան չեն հավանում։ Ինձ համար օրինակ դաշնակցությունը պատմական տեսակետից եւ սփյուռքում գործող դաշնակցությունը, դա ինձ համար շատ հրաշալի մի կառույց է։ Հայաստանյան դաշնակցությանը ես վերաբերում եմ, շատ ված, որովհետև այո, դա մասնակից է եղել այդ հանցավոր բոլոր կառույցներին եւ իր ամբողջ ճեյությամբ ընդամենը փորձեց մի հատ ռեբրենդինգ անել էժանագին, եւ չեմ ուզում քննարկել, որտեւ ես կարծում եմ, որ դրանք տարբեր կառույցներ են։ Բայց 4%-ը շատ քիչ է 21% տանող։ Դե վերլուծելով գալիս ենք, 4%-ը դա դաշնակցության ծայրերն են, որը մարդիկ ունեն, հիմա չեմ քննարկում, եւ մնացած տոկոսները ես կարծում եմ, որ կան անձնական շահեր, այսինքն մարդիկ, որոնք ունեն փող, որոնք կարող են գնել, որոնք կարող են վախեցնել, որոնք ունեն աշխատողներ, գործարաններ, որոնք ունեն որոշակի լծակներ, որոնք կարող են, այ ռեսուրսը, որը իրականում օգտագործված ռեսուրս է։ Մեծ թիվ են կազմում այդպիսի մարդիկ։ Անշուշտ իհարկե, եւ իհարկե
հիմնական ճնշող մեծ ամասնություն այդ ձայների, դրանք են մարդիկ էին, որոնք որ կարծում են, որ մեր բոլոր անախորժությունները եկել են ներկայիս իշխանության ոչ պրոֆեսիոնալ այո, բայց նրանք ունեին այլ ընտրանք մոտ 22 ուժ, չէ՞, բայց խորհրդարան անցած այդ 3 ուժերից մարդիկ ուզում են իրենց ձայնը չկորցնել, հոգեբանական տեսակետից դա շատ նորմալ է, այսինքն տեսեք, մոտավորապես 200,000 մարդ Հայաստանում ընտրեց ձեր ասած այն ուժերը, որոնք որ կային, այսինքն 20%-ը նույնքան գրեթե, ինչքան ընտրեցին նույն Հայաստան դաշինքը, ընտրեցին փոքր կուսակցություններին, բայց փաստացի նրանք փոշիացրեցին իրենց ձայները, որովհետև հետո այդ ձայները բաշխվեցին և նրանց միջև, այսինքն իսկ հիմնական մասը չի ուզում, որ իր ձայնը փոշիանա, ինքը ուզում է, որ ես գնամ ընտրեմ այն կուսակցությանը, որը հաստատ մտնելու է խորհրդարան, ես դրանով կարող եմ պայմանավորել ոչ միայն օպոզիցիոն ձայների քանակը, միանշանակ դրանով է պայմանավորված նաև իշխանության ձայները, այսինքն եթե լիներ եւս մեկ ոչ Սարգսյան Քոչարյանական այսպեսի ուղղվածության հզոր կուսակցություն, որը լիներ մաքուր, ազնիվ եւ որը որ ունենար բավականաչափ ռեյտինգ, մարդիկ հասկանային, որ գիտես, այ մենք կարող ենք ընտրել Փաշինյանին, կարող ենք ընտրել X-ին եւ X-ը նույնպես կարծես թե մտնելու է խորհրդարան, ես դες հավատացնում եմ, որ այդ X-ը կհավաքեր բավականին լուրջ թիվ։ Ամենայն դեպս ոնց լինի, այդ 200,000-ից երևի գոնե մի 70-80,000-ը կգնար այդ ուղղությամբ։ Դուք ձեր բժշկական պրակտիկայի գերակշիռ մասի դեպքում աշխատել եք նախկին իշխանությունների կառավարման շրջանում։ Այ ինչը կոնկրետ ձեր ոլորտում, հիվանդանոցներում, առողջապահական ոլորտում, ինչ ճիշտ չէր, ինչն էր շատ վատ, որ դուք այս ընտրությունները դուք արդեն բացայաբաց հայտարարել եք, որ ընտրել եք գործող իշխանություններին, ինչն էր ճիշտ, ինչը ճիշտ չէր եւ ինչն էր միգուցե ճիշտ այս դեպքում, որ դուք նախընտրեցիք, դա հավանաբար դա էլ է, չէ՞, ազդեցությունը։ Այսինքն մենք գիտենք, որ ու դա ոչ մեկի համար գաղտնիք չի, որ դա հայտարար կոռումպացված համակարգ էր, առողջապահական համակարգը, առողջապահական համակարգը կոռումպացված էր, բոլոր նրանք, ովքեր երբևէ դիմում էին, գիտեին, թե ինչ էր տեղի ունենում, ո՞նց էին պետ պատվերները ստանում, ո՞նց էր այդ, ինչպիսի կոռուպցիոն սխեմաներ էին գործում, ո՞նց էին հիվանդների ծաչուձախ փող վերցնում, պահանջում շատ հաճախ, ո՞նց էին բուժ աշխատողները, գիտեն, թե հատկապես պետական հիմնարկներում աշխատող, ո՞նց էին իրենք հետո այդ վերցրած գումարից մի մասը տանում իրենց տնորինություններին տալիս, այդ տնորենները շատ լավ գիտեն, ո՞նց էին իրանք հավաքում տանում, ասենք թե նախարարություններին բաժանում, մենք գիտենք ո՞նց էր նույն պետ պատվերը ո՞նց էր բաշխվում, հա, այդ որ հիմնարկին ինչքան էր տրվում, ո՞նց էր տրվում, ո՞նց էին այդ գումարները փոշիանում, լվացքը ո՞նց էր արվում։ Հիմա չկա այդ երևույթը։ Գիտեք ո՞նց։ Հիմա երբեմն հրապարակում լինում է։ Եվ լինում է, ինչ է լինում, ցույց ենք տալիս, որ ո՞նց են դրանք ձերբակալվում եւ կոնկրետ փաստերով ասենք, թե տակտական վճիռներ կայացվում։ Խնդրեմ, ես կարծում եմ, որ միշտ պետք է դա լինի, անկախ նրանից դու իշխանավոր ես, թե օպոզիցիոն գործիչ, եթե դու թույլ ես տալիս քրեական հետապնդելի արարք, դու պետք է պատժվես։ Եթե ասեմ, կներեք, այն ինչ որ այսօր տեղի է ունենում, ես նայում եմ այսպես աչքի փոչով, ինչ է ասում ընդդիմությունը, ասում է, ինչու եք դուք մեզ դատում, ինչու եք դուք մեզ ձերբակալում, մեզ կալանավորում, իսկ այ ձերոնց չեք անում, երկու ձեռքով կողմեմ, չի կարելի իմ ու քո անել, եթե դու իմ ու քո արեցիր, դու չես լինի ազնիվ մաքուր իշխանություն, բայց ոչ թե ես այսօրվա դրությամբ այս օպոզիցիոն գործչին չկալանավորեմ, որտեղ դե ես իմին էլ չեմ կալանավորելու, դե քանի որ իմին չեմ պատժում, սրան էլ չպատժեմ, ոչ, ցանկացած հանցանք գործող պետք է պատժվի,
անկախ նրանից, թե ինքը որ կողմից է հանդես գալիս։ Այդ ասեք, դուք առնչվում եք, դուք առողջապահական ոլորտից եք, ըստ երևույթին առնչվում եք նաև կրթական ոլորտին։ Ես նաև կրթական ոլորտից։ Այո, նաև կրթական ոլորտից եք։ Այդ երկուսն այլ ազգային անվտանգության խնդիրներին առնչվող ոլորտներ են։ Մենք անթադ բարձրաձայնում ենք տարիներ շարունակի, վերջո երբ ենք ունենալու լավ եվրոպական միշտ օրինակ ենք բերում արևմտյան չափանիշներին համապատասխան առողջապահություն ոչ միայն որակի տեսակետից, այլ նաև կազմակերպչական տեսանկյունից, նաև կրթությունը։ Մենք կարող ենք ասել, որ գոնե հիմա դրա հիմքերը դրվում են, թե դեռ ոչ, թե դրանք ընդհանեն իմիտացիաներ են։ Նախև առաջ ինչ որ ցանկացած համակարգ ունենալու համար պետք է սկսել կրթությունից, կլինի դա առողջապահություն թե ռազմարդյունաբերություն, նշանակություն չունի։ Երկրորդ, կրթություն ասելով, այո, ես դասավանդում եմ առողջապահության ազգային ինստիտուտում, ես երկար տարիներ դասավանդել եմ բժշկական համալսարանում, բայց ես չեմ համարում, թե կրթությունը սկսվում է բուհից։ Կրթությունը սկսում է մանկապարտեզից, կրթությունը սկսում է դպրոցից, հետո նոր մենք գալիս ենք հասնում ենք բուհ։ Այսինքն ես չեմ կարող այսօրվա դրությամբ, դուք ասում եք մենք քայլեր ենք անում, մենք չենք կարող այսօր 10 տարի առաջ վատ դպրոց գնացած կամ անգամ վատ մանկապարտեզ ավարտած մարդուն այսօր միանգամից փոխել, բերել, մի հատ շատ լավ բուհ ստեղծել։ Չէ, պետք է սկսել ներքևից, և մենք պետք է ընդունենք մի շատ հետաքրքիր մի բան, որ նաև կրթությունը սկսվում է ընտանիքից։ Այսինքն, քանի դեռ մեր ընտանիքներում տիրում են ոչ այնքան լավ բարքեր, քանի դեռ մանկապարտեզում երեխաները, ես գիտեք, երբեմն գնում եմ, ես ունեմ փոքր երեխաներ, և ինձ համար շոկ է, երբ ես տեսնում եմ 2-3 տարեկան երեխայի պահելաձևը խաղահրապարակում, երբ ինքը կարող է այդ խաղալիքը վերցնել, խփել կողքի երեխայի գլխին, երբ ինքը կարող է թքել կողքի երեխայի վրա, ու իր կողքը կանգնած ծնողը ընդհանրապես այն ժպիտով նայում է, մտածում է, վայ ինչ լավ շուստրի երեխա։ Այսինքն մենք դեռ շատ հեռու ենք այդ երազելի չափանիշներին հասնելու համար, այսինքն չկա այդպիսի կախարդական։ Եվ չենք կարող ասել 10 տարի հետո, եթե մենք սկսում ենք ընտանիքից մանկապարտեզից դպրոց բուհ, հետո նոր աշխատանք, առողջապահություն եւ ցանկացած ոլորտ, նշանակում է, որ առնվազն մի 40 տարի ունենք։ 40 տարի պետք չի։ Նման օրինակներ աշխարհում շատ կան, մասնավորապես մենք կարող ենք վերցնել ճապոնական օրինակը, եւ ես կարող եմ դա համեմատել այսօրվա Հայաստանի հետ, երբ 45 թվականին Ճապոնիան որպես այդպիսին կործանվեց։ Ինչ տեղի ունեցավ ճապոնական մշակույթում 45 թվականին ճապոնական հասարակությունը հասկացավ, որ ինքը սխալ է ապրել, որ ինքը թույլ է տվել մեծ սխալներ, որի հետևանքով կործանվել է երկիրը։ Հայաստանին դա շատ մոտ է։ Ինչ արեց ճապոնական հասարակությունը, ճապոնական հասարակությունը որոշեց, որ ներկա սերունդը իրավունք չունի լավ կյանք վարելու, որովհետև իրենք իրենց երեխաներին, իրենց սերունդներին դրել են շատ վատ պայմանների մեջ, և որոշվեց մի հրաշալի բան, ամեն ինչ դնել կրթության և ապագա սերունդի վրա։ 70-ական թվականների կեսին աշխարհը պայթեցրեց արդեն ճապոնական ինդուստրիան, ճապոնական այդ ֆենոմենը։ Մոտավորապես 30 տարի հետո ճապոնիշները, ինչը մեզ համար դեռևս երազանք է։ Ես նույնը կարծում եմ Հայաստանի համար է, ներկայիս սերունդը փչացրել է ամեն ինչ, ինչ կարելի էր փչացնել, և մենք շատ ծանր բեռ ենք տալիս մեր երեխաներին, և ես նույնպես կարծում եմ, որ մեր սերունդը լավ կյանքի իրավունք չունի, մեր սերունդը պետք է լավ կյանքի իրավունք տա իր երեխաներին, և մենք, այո, մենք կարող ենք ցանկության դեպքում ունենալ ազգային գաղափարախոսություն, ազգային դպրոց, և 30 տարի հետո դառնալ աշխարհի ամենազարգացած, ամենակիրթ և նման պարագայում նաև ամենաուժեղ երկրներից մեկը։ Անդրադառնանք մի շատ հետաքրքիր, ցավոտ ու կարևոր թեմայի, նույնպես որի մասին ես հենց առաջինը ձեր մոտ եմ կարդացել պատերազմի օրերին, թե պատերազմից անմիջապես հետո դուք հարց բարձրացրեցիք, որ
պետք է ուժ գտնել մեր մեջ եւ այն զոհված ծնողների, զոհված տղաների ծնողները, որոնք կարող են նաեւ երիտասարդ են եւ վիճակի են վերարտադրվելու ձեր հնարավորություններ ունենան, պետք է օգնել, որ նրանք նորից մայրը երեխա ունենան, նորից ծնողներ դառնան։ Ես ու դուք հետո նաեւ գրել եք, որ հանդիպում եք արդեն, աշխատում եք նման մայրերի հետ, ուզում եմ հասկանալ, պատրաստմից բավականին ժամանակ է անցել ի վերջո, այդ մայրերը գտել են իրենց մեջ ուժ, ովքեր որ ցանկություն ունեն մայրանալու եւ նորից գնում են այդ ճանապարհով։ Շատ են իրականում, ծանր կոնտինգենտ է, շատ ծանր է իրենց հետ շփվելը եւ միաժամանակ շատ պատվաբեր։ Ես անգամ մայր եմ տեսել, որ երկու երեխա է ընդամենը ունեցել, երկու տղաներ, եւ որոնք, գիտեք, այդ պարագայում մեկին են տանում, մի եղբորը տարել են, մյուսն էլ հետը կամավոր գնացել է, եւ Շուշիում երկուսն էլ պատերազմի վերջի օրերին զոհվել էին։ Ու այդ կինը, որ էլ ոչինչ չունի այս աշխարհում, եկել էր ու էլի երեխա էր ուզում, ու դա նկարագրել հնարավոր չէ, դա այդ մարդկանց հետ, երբ որ նստում ես, խոսում ես, բարդ է։ Բարեբախտաբար, այո, նրանցից շատ-շատերը ուժ են գտնում, և նրանց մեջ կան այսօր արդեն իրենց սրտի տակ բալիկներ կրող կանայք, շատերը դեռևս անցնում են այդ էտապները նախապատրաստական, և այո, այսօր պետությունը ունի ծրագիր, և նրանցից յուրաքանչյուրը կարող է արդեն առանց ինչ-որ թղթաբանության, առանց ինչ-որ պետք չի վազել այս նախարարությունեն, նախարարությունեն հին կոմիսարիատից շեկից դեր անվճար կերպով աջակցելու, հա, եթե խնդիրներ կան, խնդիրները հաղթահարելու, այո, նրանք կարող են մոտենալ, արտամարմնամին բեղնավոր, դե տարիքի արդեն բնական ճանապարհով քչերը կարող են հղիանալ, չնայած կան նաև այդպիսիք, կան, որ ինձ ինքնուրույն են հղիացել, առաջի դեպքերը հենց այդպիսին էին, որ գրանցում էին, այո, նրանք գնում են տարտամարմնային բեղնավորմամբ զբաղվող կենտրոններ, և մենք ունենք 6 կենտրոն, որոնցից 5-ը այսօր այդ ծրագրի մեջ ընդգրկված են, իրենց ընտրությամբ որ կենտրոնը ուզեն կարող են գնալ։ Շատերի մոտ կան որոշակի հիվանդություններ, պրոբլեմներ, չգիտեմ, ինչ-որ գոյացություններ, միոմաներ են, չգիտեմ, կիստաներ են, պոլիպներ են, որոնք հաղթահարելի են, որոնք հաղթահարելի են, ես անձամբ արդեն, ես կարծում եմ, մոտավորապես երևի համենայն դեպս տասնյակներով, եթե ոչ 100 այդպիսի կանանց վիրահատել եմ, մենք վերադարձնում ենք նրանց, նույնպես բնականաբար դա արժում է պետական պատվերի սահմաններում բացառապես, փորձում ենք վերադարձնել առողջությունը եւ ելի ուղեգրում ենք դեպի կենտրոններ, որտեղ դա արվում է։ Վստահ եմ, որ դրանց քանակը ավելի ու ավելի կշատանա, այ երբ որ արդեն տեսնեն առաջի ծնված բալիկները։ Դու կարծում ես պետությունը այլ կազմակերպչական եւ այլ խնդիրներով պետք է խթանի այդ ամեն ինչը, պրոպագանդայով, նաեւ քարոշչություն իրականացնի, ինչու՞ չէ, նաեւ միգուցե անհատական աշխատանքներ տանելով, միգուցե պետք է այդպես էլ խթանել։ Գիտեք, իրականում թե դեռ ցավոտ հարց է եւ պետք է դա ընդհանրապես մի մասն է, մենք ունենք դեմոգրաֆիական լրջագույն պրոբլեմ, եւ մենք այդ պրոբլեմը պետք է լուծենք ոչ թե զոհված զինվորների ծնողների հաշվին, կների կոպիտ գուցե ասենք, թե հնչեց, մենք դա պետք է լուծենք ընդհանուր, այսինքն պետությունը պետք է ամեն ինչ անի, որպիսի խթանի ծնելիությունը այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Դա պետք է անեն բոլորը, ոչ թե ինչ-որ ստիպողաբար չես կարող գնալ մարդուն ասել, գիտես, դու պետք է երրորդ, չորրորդ բալիկ ունենաս։ Ծրագրերը պետք իրականացվում են։ Նախընտրական շրջանում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ երրորդ եւ չորրորդ երեխա ունենալու դեպքում 2 տարի պետ տուրք է վճարվելու 50,000 դրամի չափով ամսական։ Մեր պետությունը չունի շատ մեծ հնարավորություններ, իհարկե։ Մենք պետք է նաեւ դա էլ քիչ է։ Մենք պետք է նաեւ ամեն մեկս մեր ներաշխարհին, ասենք, փորձենք գտնել եւ հասկանալ, որ ի վերջո երեխան դա հրաշք է, և փորձել անկավ ֆինանսական, սոցիալական հնարավորություններից գնալ այդ քայլերին, և ես միշտ ասում եմ, որ այո, ես առաջի օրվանից այդ հարցը դրել եմ, խոսել եմ, և վերջերս էլ կարողանում եմ արդեն ասել, հա, իմ լեզուն երկար է այդ հարցում, որովհետև
երկու ամիս հետո կծնվի իմ 4-րդ բալիկը, այո, պատերազմից հետո հենց կար այդպիսի մտադրություն անպայման ևս մեկ բալիկ ունենալու, և ես ուրախ եմ, որ կարող եմ նաև անձնական օրինակով փորձել խոսել այդ թեմայի շուրջ։ Հաջորդ քայլը դա պետք է լինի նա, որ մենք պետք է շատ ավելի բարյացակամ լինենք, և մեզ համար շատ ավելի ընդունելի պետք է լինի այլ ազգիների ներկայությունը Հայաստանի Հանրապետությունում։ Ես միանշանակ վստահ եմ, որ մեր երկիրը պետք է լինի բաց երկիր, և այդ բաց երկրում պետք է ուզենան մարդիկ գան և ապրեն։ Հիմականաբար խոսքը չի վերաբերում թուրքական կամ ադրբեջանական ինչ-որ ցեղերին, ես նկատի ունեմ, որ շատ լավ կլինի, տեսեք, մենք մի քիչ շատ անհյուրընկալ ենք այդ առումով։ Դուք ինչի՞ եք, մենք այդ հարցը դուք բարձրացրեցիք հենց դեմոգրաֆիկ հարցի շրջանակում, այդ առումով։ Այո, ես կարծում եմ, այսինքն մենք գրկաբաց չենք ընդունում, այսպես ասած, այլազգիների հետ ամուսնությունը եւ այլն։ Այլազգիների հետ ամուսնությունը, եւ տեսեք, մենք 90%-ից ավելը բնակչության մենք հայ ենք։ Այո։ Так լուկովելու բան։ Միանշանակ սկսած գենետիկ հիվանդություններից սկսած, վերջացրած, դա նորմալ չի։ Ես կարծում եմ, որ բոլոր այն մարդիկ, անկախ իրենց ազգությունից, որոնք պատրաստ են իրենց հայաստանցի եւ հայ զգալ, հա, բոլոր այն մարդիկ, որոնք, հələ մի հատ նայեք, ինչքան մենք ունենք, ես միշտ օրինակը բերում եմ եզդիների օրինակով, հա, որոնց որ հրաշալի ազգ է, որը մեր կողքին ապրում է, և տեսեք ինչքան հերոսներ ունենք եզդի ժողովրդի կնքված, որոնք կողք կողքի մեզ հետ կռվեցին, մեզ հետ պայքարեցին, և թող որևէ մեկը ասի, որ ինքը ավելի հայաստանցի է, քան ասենք թե մեր եզդի եղբայրները։ Իսկ ինչ կլիներ, եթե նմանատիպ այլ ազգությունների ներկայացուցիչներ, որոնք պատրաստ են գալ, աշխատել, ստեղծել, որոնք պատրաստ են զենքը ձեռքին կանգնել մեր սահմաններին, իսկ ինչ կլինի, որ ասենք, թե նրանք նույնպես ինչի՞ մենք չենք կարող։ Մենք չենք էլ մերժել նրանց։ Դե համենայն դեպս այնպես է ստացվել, շատ շատերը թողել գնացել են։ Խնդիրների պատճառով է, որ մենք չունենք, որ գայթակղիչ չի։ Դե պետք է այնպես անել, որ գայթակղիչ դառնա։ Բացի նրանից, որ մենք ասում ենք այ հայրենադարձություն լինի, արտերկրում բնակվող մեր հայրենակիցները վերադառնան, իսկ ինչի այլ ազգերի ներկայացուցիչները չուզենան։ Դուք հիմա վատ կզգայեք ձեզ, եթե օրինակի համար մեր երկրում ստեղծվեր պայմաններ, եւ օրինակի համար մեր կողքին ապրեին ֆրանսիացիներ, գերմանացիներ, ռուսներ, չգիտեմ, ինչ տարբերություն։ Մարդս մարդ է, բացարձակ տարբերություն չէ։ Ես բնականաբար երբեք ու երբեք մենք ունենք շատ վատ օրինակ, իդեմս օրինակ Հարևան Վրաստանի, որը որ Թուրքիան եւ Ադրբեջանը պարզապես գրավում են, խոսքը դրան չի վերաբերում, բնականաբար ես նկատի ունեմ ցիվիլ զարգացած նորմալ ժողովուրդներին։ Շնորհակալություն։ Ձեզ եք։ Հիշեցնեմ, որ ես զրուցում եի ճանաչված բժիշկ, նաեւ մեր գործընկեր Վահե Տերմինասյանի հետ։